1945 թվականի օգոստոսի 6-ին Միացյալ Նահանգները աշխարհում առաջին անգամ ատոմային ռումբ նետեց Ճապոնիայի Հիրոսիմա քաղաքի վրա, խլելով ավելի քան 140 000 մարդու կյանք։ Այսօր Հիրոսիմայի խաղաղության հուշահամալիրում, որը գտնվում է Պայթյունի էպիկենտրոնում, հիշում են նրանց, ովքեր տարապել և մահացել են Պայթյունի հետևանքով։ Միջուկային այս ծանր փորձությունը վերապրածները, ինչպես օրինակ 79-ամյա Քեյքո Օգուրոն, ցանկանում են, որ նախագահ Օբաման այցելի հուշահամալիրը և ճանաչի միջուկային զենքի աղետային հետևանքները։ Մինչ մահանալս ես ուզում եմ տեսնել նախագահ Օբամային, ոչ թե նրա ներողության համար, այլ պարզապես որպես մարդ, նայել նրա դեմքին։ Մենք մարդիկ ենք և կանգնած ենք նույն հողի վրա, ուզում եմ աղոթենք մահացածների համար։ Հուշահամալիրի ներսում գտնվող թանգարանը պահպանել է աշխարհի առաջին ատոմային ռումբի Պայթյունի լուսանկարներն ու աղետի մասին պատմող արվեստի գործերը։ Հաղթանակողների տեսանկյունից ատոմային ռումբի գործարկումը փրկել է ամերիկացի բազմաթիվ զինվորականների կյանքեր, և պատերազմը շուտափույթ ավարտին է հասցրել։ Սակայն ռումբի պայթյունից հազարավոր անմեղ բնակիչներ են զոհվել, նրանց մի մասը վախճանվել է պայթյունից ամիսներ անց, տարապելով ճառագայթման արդյունքում ձեռք բերած քաղցկեղային տարբեր հիվանդություններով։ Սպիտակ տան խոսնակ Ջոշ Էրնստը ասել է, որ նախագահ ներողություն չի խնդրի կատարվածի համար, սակայն այցը կօգտագործի միջուկային զենքի կիրառումից հրաժարվելու հարցում աշխարհին քաջալերելու համար։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։